Կան Կարապետյան հիմա Լուսավորհայաստանի և Բարգավաճի կողմից իշխողուժի նկատմամբ և երկուստեք այլի ասել չակերտավոր փոխհրաձգությունը դուք ինչպես եք գնահատում, երբ խոսվում էր, որ նոր որակի խորհրդարան է լինելու, հիմա տեսնում ենք, որ երբեմն իրավիճակը այսպես շատ է դուրս գալիս հնարավոր սահմաններից, քաղաքական բանավեճի, դուք ինչ տեսակ եք ունեք սրաշով? Ես շատ եմ ցավում այդ իրավիճակի հետ կապված, եթե այսօրը կամ երեկը եթե վերելուցենք, ինչ է կատարվում օրվա սկզբում, երբ որ մենք քվեարկում ենք, և հետո, երբ որ մենք սկսում ենք իրական աշխատանքը, ասենք նոր օրինագծերը, որ քննարկում էինք, տեղի էր ունենում իրական քննարկում, հարցերին վերաբերում էինք և պրակտիկ տեսանկյունից, և քաղաքականության, և նաև ազգային, փիլիսոփայական տեսանկյունից, այսինքն այս առումով շատ հաճելի է խորհրդարանում աշխատելը, բայց պետք է աշխատենք քաղաքական բեմա կանացումների մասը հնարավորինս կրճատել։ Ես հասկանում եմ, որ քաղաքական ուժեր են, նաև խնդիր ունեն հանրության մեջ երևալու և հնարավոր է և կազմակերպել նմանօրինակ իրավիճակներ, բայց ես հուսով եմ, որ դրանց թիվը և դրանց ուժը չի խոչընդոտի, որպեսի խորհրդարանը իր իրական առաքելության մեջ մնա։ Եվ հեղինակներ, այդ բեմականացման հեղինակներն ովքեր են ըստ ձեզ, և հիմնական նպատակը ո՞րն է։ Հաճախ դա տեղի է ունենում սպոնտան, ուղղակի մարդիկ չեն կարողանում զսպել իրենց էմոցիաները տարբեր թեմաների քննարկման ժամանակ, սա շատ տարբեր մարդիկ, տարբեր իրավիճակներում, բայց հնարավոր են ցավոք, որ դա նաև լինի պլանավորված, ուղղակի քաղաքական դիվիդենդներ շահելու։ Հաջողվի՞ է ձեզ դիվիդենդ շահել։ Մենք ամեն գնով կաշխատենք, որպեսի քաղաքական գործընթացը, օրինաստեղծ գործընթացը մշտապես լինի ազգային ժողովի հիմքային առաքելություն։